Կեցինը, դու էս ինչի՞ս եկիր ուրիշի տունը։ Դու տուն չունիս։ Երեխա չունիս, դու գնա երեխեքիդ դաստիարակե։ Իմիջիայլոց լավ է կդաստիարակես։ Էն դերասան Արբենցող լագոտը դու ուրեմն մեզի տեսնի կը ֆոտոյի քով ու գոռա կը թե նկարվեք, նկարվեք։ Ինչ խորթ է, մենք մատնաշարժու փեսա ենք ու ժողովրդի վրեքս խնդացնենք, հա։ Ինչ կխոսիս։ Դու լավ գիտես թե ինչ կխոսի։ Հələ մի րոպե բալիս։ Արի։ Դու կհասկնաս ինչ կխոսիս։ Արի, արի, մի հասկնեմ, Վարդուշյան, ներողություն, ես իմ իրեն նկարագրեմ թե ինչ կխոսիմ։ Էն խումարբազ լագոտդ, որ ամեն տեղ ինձ կտեսնի ու սվիստոկ կուտա։ Ինչ որ թե ղուշ կթռցնե, ուրեմն ես աղ ունի, գեման ինձ կթռցնե։ Կամ էն աղջիկն որ կսե, աման, էդ ի՞նչ կենեք, ախր դիք իմ հերս է, ես էլ հավատացի, հա։ Դոնք ում երեխեքն են։ Իմ երեխեքս են։ Հəbə ինչի տեր չես կայնի։ Ինչ թե։ Ջանիդ մատաղ, մի տեր եղի, մի հատ խոսի սոր հետ, ես բան չեմ հասկնա, չեմ կնա շփվի ես կնգա հետ։ Ռուբեն, տղա, վերջին անգամ կսեմ, տուն արի, թե չէ դատարան կուտամ։ Դու ինչ սավ, դատարանը սավ։ Դատարան։ Դու դու ինձ դա, այ քու կնիկ սորինի ինչ ասեմ։ Դա դուր, դատարան ուր, վայ Ռուբեն, ես ինչ երիր։ Դու 24 տարի, ես ինչ եմ ես կնգա։